թե զոհվածների ընտանիքները, թե ամբողջ արցախահայությունը մեր գլխավոր խնդիրն են լինելու։ Մենք մինչև իրենց չապահովենք արժանապատիվ լավ կյանքով, կարող եմ ասել, մնացած հարցերը նույնիսկ երկրորդական են լինելու, որովհետև մարդիկ կորցրել են իրենց ամենակարևորը։ Մենք Արցախի հայաթափման ժամանակ մոտ 1500 ընտանիք տեղավորեցինք Տաշիրում։ Մենք մեր հնարավորությունների սահմաններում ամեն ինչ արել ենք, հիմա անելու ենք պետության հնարավորությունների սահմաններում։ Պետությունը պետք է կանգնի բոլոր այն մարդկանց կողքին, ովքեր հայրենիքի համար թե զոհվել են, թե վիրավորվել են։ Դա անպայման պետք է լինի, իսկ ինչ վերաբերվում է պատժվելուն, ես ասել եմ արդեն, բոլոր դավաճանները պատժվելու են։ Օրենքի սահմաններում։